Օրերս Հայաստանում կայացավ մանկական և ռատեսիլ 20-րդ հոբելյանական շոուն, որի ընթացքում ելույթ ունեցան այս տարիների ընթացքում հաղթող երկրների մասնակիցների շատերը։ Երեկոն լի էր անակնկալներով և գեղեցիկ պահերով, վստահ կարող ենք ասել, որ Հայաստանը պատվով կատարեց իր առջև դրած խնդիրը։ 2021 թվականի մանկական Եվրատեսիլը հաղթած եւ Հայաստանին հաղթանակ բերած մեր մասնակիցը Մալենան։ Երեկոյի ընթացքում ներկայացրեց իր նոր երգը։ Բացման հանդիսավոր խոսքը եւս Մալենային էր։ Իհարկե սա նորմալ բնույթ է կրում, որ Հայաստանին հաղթանակ բերած մասնակիցը պետք է բավականին շատ լիներ բեմում։ Բայց մեր հայրենակիցների շատերը այս առումով վրդովված են եւ բազմաթիվ գրառումներ ու մեկնաբանություններ են թողնում։ Մեկնաբանությունից մեկի մեջ ասված է, ինձ այնքան հետաքրքիր է, թե ով է Մալենայի թիկունքին կանգնած։ Մեկ այլ օկտատեր էլ պատասխանելով այս հարցին ասել է, որ նրա մայրը դերասանուհի Աննա Մանուչարյանը ջանք չի խնայում իր դստեր համար։ Դրանի պատասխան նույն օկտատերը հակադարձել է եւ ասել է. «Խնդրում եմ էլի, չասեք մայրն ամեն ինչ անում»։ Վլադիմիր Արզումանյանն էլ հաղթեց, բայց նման շոուչ կազմակերպեցին նրա համար։ Նրան այսքան առաջ չտարան ու նոր երկու տեսահոլովակ էլ չտվեցին նրան։ «Ու խնդրում եմ, չասեք, որ ես չեմ կարողանում մեր հաղթանակով ուրախանալ կամ չարեմ»։ Ես պարզապես ուզում եմ հասկանալ, ինչու մյուսին չարեցին, իսկ այս մեկին անում են, բայց չեն կշտանում»։ Ասված է մեկնաբանության մեջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։